Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում եւ այս պահին ծրագրի ապահովում ենք տեսահոլովակի բացառիկ պրեմիերա։ Մեզ հետ է հայտնի երաժիշտ ու դուկահար Էդգար Հակոբյանը։ Բարի առավոտ Էդգար, շնորհակալություն։ Բարի առավոտ, մեր ջան։ Մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ, որ գնդում եմ ձեր տաղավարում, մերսի։ Մենք էլ ենք ուրախ այսօր միասին դիտելու ենք տեսահոլովակի բացառիկ պրեմիերա, մի գեղեցիկ աշխատանք։ Ես ռոպեներ առաջ եմ այդ գործի հետ ծանոթացել ու պետք է ասեմ, որ իմ համեստ կարծիքով շատ գեղեցիկ, նրբաճաշակ ու շատ զգացմունքային հայկական, այսպես շատ կարևոր թեմա բարձրաձայնող տեսահոլովակ է։ Մի փոքր պատմիր երաժշտության հետ կապված, ում աշխատանքն է սա, ովքեր են հեղինակել քեզ հետ միասին որպես երաժիշտ այս ստեղծագործությունը։ Նախ ասեմ շնորհակալություն եւս մեկ անգամ, որ ես գտնում եմ ձեր տաղավարում, հայր ջան։ Ուրեմն երաժշտությունը Հայկ Ղուլյանին կոմից բավականին լուրջ թիմ է աշխատել այս տեսահոլովակի վրա, նկարա ռեժիսոր Արթուր Մանուկյան, Կարեն Մելքումյան, բավականին պրոֆեսիոնալ երաժիշտներ, Ավակ Մարկարյան։ Տեսահոլովակը նկարահանվել է Հայաստանում, հիմնական մասը նկատի ունեմ, քո հատվածները այստեղ են նկարահանվել, այն մի ընտանիքի պատմության մասին է, հատկապես այս օրերին բոլորս իհարկե ուշադրություն ենք դարձնում այն պատմությանը, որը քիչ անց նաև կդիտեն մեր հեռուստալիտողները։ Վստահ եմ, որ այս շրջանը քո համար էլ որպես հայ, այսպես դժվար էմոցիոնալ շրջան է եղել, ու դա արտացոլվում է նաև տեսահոլովակում։ Մի փոքր այդ տեսահոլովակի սյուժեի մասին դու ինքդ ես առաջարկել, թե ռեժիսորն է այդպես կարծել։ Հիմնականում ամեն մեկս ունենք մեր կարծիքը, մեր մտահղացումը տեսահոլովակի հետ կապված, բայց հիմնականում Արթուր Մանուկյանի ձեռքի գործն է, այսպես ասած։ Այո, տեսահոլովակը էմոցիոնալ է, հիմնականում կարոտի, բերևիթե մի տեղ արտագաղթի էլ, մի քիչ վախենում եմ այդ բառը օգտագործելուց, բայց դա իրականություն է, իրականությունը, հիմա այլ այս օրերին գիտենք բոլորս, թե արտագաղթը ինչ մեծ թափ է առնում, ցավոք, օրվա ընթացքում մոտ 6 ինքնաթիռ է ուղևորվում Հայաստանից Ռուսաստան և բոլորն էլ լեփլեցուն։ Ցավոք այդ շրջանն է հիմա քեզ համար որպես երաժիշտ, իհարկե քեզ համար որպես ստեղծագործող մարդ, այն իրականությունը, ինչի մեջ որ մենք ապրում ենք, կարևոր է, թե դու արդեն ունես քո պատկերացումը քո գործերի վերաբերյալ եւ այդ պատկերացմամբ է շարժվում։ Մի քիչ իմ պատկերացումը կապում եմ իրականության հետ։ Շատ լավ, եւ սպառիչ պատասխան այս պայն։ Հիշեցնեմ, որ մենք այժմ դիտելու ենք տեսահոլովակի բացառիկ պրեմիերա։ Էդգար Հակոբյանը ներկայացնում է իր նոր աշխատանքը, երաժիշտը համագործակցել է ոլորտի լավագույն մասնագետների հետ, տեսահոլովակի ռեժիսորն էլ Արթուր Մանուկյանն է, կարոտով այդպես է կոչվում ստեղծագործությունը, որը այժմ առաջարկում ենք որպես պրեմիերա ձեր ուշադրությանը։
Ինդանսը 59 րոպե եւ մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում։ Քիչ առաջ մեզ մոտ Տեսալովակի բացառիկ պրեմիերա էր հայտնի ու սիրված երաժիշտ Էդգար Հակոբյանը ներկայացնում իր նոր աշխատանքը։ Կարոտով այդպես է կոչվում ստեղծագործությունը, որը հասանելի է այժմ եւ եթերով, եւ ռադիոջանով, եւ իհարկե նաեւ YouTube-ով հետևեք նրա գործնեությանը։ Էդգար, շնորհավորում ենք եւս մեկ անգամ, իսկապես գեղեցիկ պատմություններ, գեղեցիկ գործ ու շատ խոսուն, հատկապես այժմ բոլորի տրամադրությունը կարծես նաեւ ամփոփող մի ստեղծագործություն էր։ Արի խոսենք նաեւ, ունենք կարճ ժամանակ, թե ինչպես է քեզ մոտ երաժշտական կարիերան սկսվել, ինչ կրթություն ես ստացել, ովքեր են եղել քո վարպետները, ինչ ճանապարհ ես այդ առումով անցել։ Երաժշտական գործունեությունը նվագել եմ 10-րդ դասարանից, մինչև նվագել եմ Պարապմեի պատմություն եւ հայոց լեզու, որպես ընդունվել պատմության ֆակուլտետ, բայց թե ոնց եղավ, սկսեցի նվագել ու ընդունվել եմ Առնո Բաբաջան ուսումնարան, ավարտել եմ, մի տարի հետո գնացել եմ բանակ ծառայության եւ հետ վերադարձել ու ավարտել եմ ուսումնարան, այնուհետեւ ընդունվել եմ մանկավարժական ինստիտուտ։ Հիշում ես, Էդգար, ով է առաջինը որպես երաժիշտ քո վրա ազդեցություն գործել, երբ դու դիտել ես ու լսել նրա կատարումը ու հասկացել ես, որ հենց այդ ոլորտով էլ շարունակելու ես։ Հիմնականում մեր վարպետների կատարումներն էինք լսում՝ Վաչե Սեփյան, Ջիվան Գասպարյան, Լևոն Մադոյան, մեր վարպետների հիմնականում, բայց իմ առաջի ուսուցիչը եղել է իմ հայրը։ Այնուհետև շփվել ենք բոլոր վարպետների հետ, Մկրտիչ Կարապետյան, Ռուբեն Հարությունյան, մեր ճանաչված Փաստ է ու ողջունելի հանգամանք, որ այսօր երիտասարդները շարունակում են ազգային նվագարանները ուսումնասիրել, պրոֆեսիոնալ ու ոչ պրոֆեսիոնալ տիրապետել դրանց։ Դրանում իհարկե հատկապես Փյուրքում մեծ ներդրում ունեն երաժիշտները, դու եւ քո շատ ու շատ գործընկերներ, ովքեր պրոպագանդում են ազգային գործիքները, ազգային երաժշտությունը։ Մենք էլ մեր հերթին որպես հեռուստաալիք պարտավորված ենք զգում նաև ազգապահպան այդ գործին ձեզ հետ միասին պրոպագանդել երիտասարդների շրջանում, ու նաև անհերքելի է ծնողների այսպես մեծ ցանկությունը իրենց երեխաներին ազգային նվագարաններին տիրապետելու այդ արվեստին հաղորդակից դարձնելը, որպեսզի դա նպաստի նաև ազգին մոտ լինել հայկական մտածողությունը, մշակույթը։ Այդ առումով քեզ պարտավորված ինքդ զգում ես, եւ ինչ ես զգում, երբ ամեն անգամ նոր երիտասարդ կամ երեխա է գալիս ավելի մոտ լինելու իր ազգին։ Հիմնականում ներկայությամբ ես ունեմ աշակերտներ, որոնց ես մեկը սիրում է դուդուկը, մեկը գալիս է զուտ իմանալու համար, հայկականությունը պահելու համար։ Միանշանակ ուրախանում ես, որ Սփյուռքում օտար հողի վրա դու անում ես մի գործ, ոսենք ուզում ես հասնես նպատակին, պարտադիր չի ինքը դառնա մեծ դուդու կար կամ ինչ-որ մեկը, պրոստը դա ուզում ես հոգևոր դասյակություն ունենա, մոտիկ լինի հայկական շրջանում կան երիտասարդներ, ովքեր բացարձակ տաղանդավոր են, եւ դու տեսնում ես, որ նրանք շարունակելու են այդ ճանապարհը։ Տաղանդավորներ կամ ուղղակի այստեղ մենք գիտենք, որ կյանքը մի քիչ ուրիշ ձևի է, ճանապարհի շեղվեն գնան ուրիշ մասնագիտությամբ, բայց ամեն դեպքում կան տաղանդավորներ, այո։ Բացի դուդուկից, ըստ քեզ, որոնք են այն ազգային գործիքները, որոնք որ քեզ համար շատ այսպես կարևոր է դրանց հնչողությունը եւ դրանց արկայությունը ստեղծագործությունը։ Դուդուկի զուռնան, մեր Բկուն, Շվի։ Դե ինչ, շնորհակալ ենք քեզ, ու եւս մեկ անգամ շնորհավորում ենք պրեմիերայի կատարությամբ, իսկապես լավ գործ է, եւ հուսանք, որ նման լավ աշխատանքներ հաճախ կլինեն, մենք էլ կներկայացնենք մեր եթերում։ Շնորհակալ եմ։ Մեր եթերը շարունակում է Էդգար Հակոբյանի եւս մի ստեղծագործություն, Կակաչներ, այդպես է կոչվում այն, դիտենք, վայելենք, որից անմիջապես հետո եւս մեկ տեսակ կապ արդեն, այս անգամ խոսելու ենք դպրոցների եւ ծնողների միջև անհամաձայնության վերաբերյալ, թե ինչու է բողոքի ակցիաներ տեղի ունենում
Այստեղ եւ ինչու են ծնողները վերջապես ուզում որպես իրենց երեխաները վերջապես գնան դպրոց այդ ամենը կարճատև դադարից հետո Oh,